Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է, այսօր եթերով, Վանի թագավորության շրջանի աբարանքը Վանի մեջ, Արցախն ու Հայաստանը փավարար կարողություն ունին խաղաղության օրագարկը առաջտանելու համար, Զոհրաբ Մնացականյան, Ռուհանին փաթարել է Ամերիկա Միացյալ Նահանգներու հետ երկկողմ ձևաչափող բանակցությունների հնարավորությունը, Քրացորի համալսարանի 735-ամյակի նվիրված միջոցառումներ կկատարվին, Լազարևներու դպրոցը Մոսկվայի մեջ հայոց լեզու սորվիլը բարդացիր է, Վանակատուներու քրթում վրայի բնական գնիկը կշարունակե զարմացնել։ Արևմտյան Հայաստանի պատմական Վանափերթի և Վանոր շրջակայքին իրականացված զբեղումներու արդյունքով առաջին անգամ ի դես աշխարհին կներկայացվին Վանա թագավորության շրջանին պատկանող աբարանքը և 1.5 թաղամասը։ Արևմտյան Հայաստանի մեջ 3 տար իշխող գայսրություններ են մեկուն Վանա թագավորության վերապերող զբեղումները թեր կընթանան և կգնկալվի, որոնց շնորհիվ մեր նախնիներու ընկերային կյանքին վերապերյալ կարևոր տեղեկություն դրամատրվի։ Այս տեղեկություններու լույսի ներքո կներկայացվին վերոնշյալ թաղամասն ու աբարանքը։ Հնարավոր է, որ մարդիկ տեսնեն, թե իրենց նախնիները ինչպես ապրել են Վանի թագավորության ժամանակ 3000 տարի առաջ իրենց թոնիրով, վարարանով, կուցե և գահույքով։ Սա շատ ուրախալի աշխատանք է։ Լրակրողներու հետ ջեբազրույցի ժամանակ Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարարներ Մասի Սմայլյանն ու Զոհրաբ Մնացականյանը անդրադարձել են Արցախի և Հայաստանի միջև ռազմաքաղաքական դաշինքի գնքման։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարար Զոհրաբ Մնացականյանը նշել է, որ թեր գարիկ կա որոշ չափով խոսելու և քննադատելու Արցախի ու Հայաստանի միջև ռազմաքաղաքական դաշինքի գնքման հարցը։ Ըլալով բանակցային գործընթացի մասնակից և աշխատելով այդ ուղությամբ առաջին հերթին գուզեմ ընդգծել շատ էական կարևոր թրույթը, որ Արցախի հարցն առաջին հերթին կվերապերի մեր հայրենագիտներու քոյության անվտանգության։ Սա կարևորագույն խնդիր է մեր բոլորիս համար, պետք է ընդգծել, որ խաղաղությունը այլընտրանք չունի, այս կետը կբնդենք հիմնելով այն ինքնավստահության վրա, որ Արցախն ու Հայաստանը փավարար կարողություն ունին խաղաղության օրագարկը առաջ տանելու համար։ Այս նպատակին պիտի ծառայի յուրաքանչյուր գործողություն, որ պետք է քիդակցված լավ մասնավորապես նշեր է Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարարը։ Իրանի նախագահ Հասան Ռուհանին փաթարել է Ամերիկա Միացյալ Նահանգներու հետ երկկողմ բանակցություններու հնարավորությունը, բայց նշել է, որ երկխոսությունը հնարավոր է իրանական միջուկային ծրագրին առնչությամբ վեցյակի ձևաչափով, կդեղեկացնե Armen Press-ը։ Եթե Ամերիկա Միացյալ Նահանգները վերացնե բոլոր բաժամիջոցները, անգրնա առաջվաբես երկխոսություն վարել 5.1 խումբի շրջանագեն ներս, հայտարարել է Ռուհանին, որում խոսքը մեջբերված է անոր պաշտոնական կայքին մեջ։ Նախագահը նշել է, որ խոսքը չի վերաբերիր Ուաշինգտոնի հետ երկկողմ բանակցություններուն։ Ավելի վաղ Իրանի արտաքին գործոստ նախարար Մուհամմադ Ջաֆաթ Զարիֆը հայտարարել էր, որ իր երկիրը չի գրնար Ամերիկա Միացյալ Նահանգներու հետ բանակցություններու երթալ այն պայմաններու մեջ, երբ Ուաշինգտոնի գոմե պատերազմ և տնտեսական ճնշում կբարդատրվի։ Իրանը հայտարարել է 2015 թվականին կնքված գործարքով իր ստանցած բարդավորությունները գրջատելու մասին, այն փանեն ետք, երբ Ամերիկա Միացյալ Նահանգները դուրս եկած է համաձայնագիրեն և վերականգնել է բաժամիջոցները Թեհրանի նկատմամբ։ Սեպտեմբերի 6-ին Եղեկնացորի մեջ պիտի կայանան Քլացորի համալսարանի 735-ամյակին նվիրված միջոցառումներ։ Մեկնարկը կդրվի ժամը 15:00-ին Թանահադիվանական համալիրեն, ուրօրնության կարգը կդարվի ու բադարակ կմատուցվի։ Միջնադարյան հոգևոր գրթական ու քիդական կարևորագույն Գետրոնի Քլացորի համալսարանի 735-ամյակի միջոցառումներու շրջանագեն ներս խաչքարագործ և գավագործ վարպետներու աշխատանքներու ցուցադրություն տեղի ունենա։ Կկատարվի նաև վարպետաց դասեր։ Իրենց աշխատանքներով այցելուներուն կներկայանան նաև մանրանկարչության վարպետներն ու ձղոդակործները։ Միջոցառման կմասնակցի Դերյան մշակութային կետրոնը, օրան բարեգործական կազմակերպությունն ալ աշխատանքներու ցուցահանդես վաճառք իրականացնե։ Վայոց ծորի տարածաշրջանային պետական քոլեջի ուսանողները կներկայանան իրենց փայտի փորագրության աշխատանքներու ցուցադրությամբ քինիի, քաղցրավենիքի համտեսով և վարպետության թասով։ Լազարևներու անվան դպրոցը Մոսկվայի միակ հանրագրթական դպրոցն է, ուր հայերեն կթասավանդ են։ Կիդելիքի օրվա գաբակցությամբ կազմակերպված միջոցառման ադենաշագերտներուն մեծ մասը հայեր ու ռուսեր են։ Սակայն այստեղ նաև միջին ասիո և հերավոր արդասահմանի այլ երկիրներեն եկած աշագերտներ ալ կան։ 2008 թվականի փացված դպրոցին մեջ որոշվեցավ բաբանել հայկական փաղաթրիչը, բայց չսահմանափակվիլ այդքանով։ Ուսումնասիրվող լեզուներուն ավելցան արաբերենն ու բարսկերենը։ Նաև անգլերեն ու ֆրանսերեն կսորվին։ Հայոց լեզուն բարդաթիր առարկա է բոլոր հայ երեխաներուն համար, զայն ուսումնասիրեն Հայաստանեն փերված դասակիրքերով։
Արևմտյան Հայաստանի խորհրդանիշներն հանդիսացող վանակադուներու առանձնադունին մեջ լույս աշխարհի է գած գադուի որոշ ցաքերու գլխում վրայի փնածին սև թրոշ մը գզարմացնե գիտնականներուն։ Նշան 8 ամիս անց կան հետանա։ Գադուներու գլխուն վրայի սև թրոշ մը ժողովրդին հայտնի է որպես վանակադուի գնիկ, իսկ գիտականները կգոչեն «Spotting One Cat»։ Հայտնի է, որ խոլությունը գնալուրջ խնդիր հարաճացնել ջերմակ վանակադուներու մոտ, իսկ գլխուն վրա սև պից գրող գադուներու մոտ խոլությունը գբացակայի։ Այն յուրահատուկ կթարցնեք հանագով քիչ այդ տեսակ գադուները և գզարմացնեք գիտնականները։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Աշնան Քիշեր Հայրիկ Մուրատյան, Ագունկ։ Հավքեր խետի յարիս կյունեն մեդեր, իմ յարոչ կապակար է, արևի ծերես նարեք, լուսնագից աստար ձևեք, աստվերից կոճակ շարեք, իմ յարոչ կապակար է, Ես ալովագյան բողջական դարպերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի բետական հերուստադեսության բաշտոնական գայք է չեն, մնացեք խաղությամբ։